አሁን ሪስቶራቲቭ ስራ ሮባን ዲፕሊያኔ አገሰነት ፊልማ ነባሪ ላንተራ ቆሶ ኢንስ ኢማይ ፎኖ ስክስፒስ ቪክቻምነት ሰንት ፎር ፊልም ነባሪ ነው እንታስ ማይከል ሲኖም ቃድረ ስክስፒስ ነባሪ ቸማማሩ ፊልም ረተተ እንጂ ፈጀመራ ኡንቲ ሰንትበላ ዩኒቨርሲቲ ልጅኒ Չգիտեմ, սյուժեի առումով ճիշտ ասած, ինձ որ ինձ համար անձնականների կարծիքով, պատահել չի սյուժե լինի իմ համար, որ ֆիլմն է, այսինքն եթե ինչ-որ ինքը բան փոխանցում է, իմ համար ինքը արդեն ֆիլմ է, այսինքն բացատրությունը կոնկրետ այդ առումով չեմ ասում, հիմա ինձ ինչ-որ հետաքրքիր է շատը, թե ինչի է կյանքի ընթացքը ջահերի հետ համեմատած, ուզում եմ հասկանամ, թե ինչ եք միտքը մտածել։ Նախ ուզում եի այնտեղ քրիստոնեական թեմայով ինչ-որ բան նկարել, որովհետև այդ թեման շատ է հետաքրքրում, ֆոտոշնչային կերպարներ, ձևափայլներ շատ են սիրում, նկատեցի այդ լույսերով կյանքի լույսը փոխանցեմ, լույսը որը գալիս է հիմնական մեկի սրտից։ Իսկ որ ասեցիք սկզբում ուղղակի սիրում կադրեր էի անում, հետո որոշեցի իրանք ֆիլմ սարքեմ, այլ ինչի է փոխանցում Հասած այդ հիմնական երեք լույսերն էլ Թատրոնի կինոյի պետական ինստիտուտի լույսերն են, սկզբից իրենք այսպես բառում հանգում էին, նկարեցի, հետո մի ծակեց, այդպես ամենից միացա իրենց կտմս։ Ուրիշ հարցեր բարելա բարձրը, խնդրեմ, Ավելի շատ տեխնիկական հարց, այդ ստիլիզացիան համար կինոյի արխիվային նյութերի իմաստ։ Այդ Սպիտակովյան է հենց այդպես արել, որովհետև հենց սկզբից էլ Սերգեյ Սպիտակովը է ցանկացել նկարել, բայց iPhone-ով նկարելուց ուզում էր որակը շատ էր ընկնում, ասացի ավելի մտածեցի ավելի լավ լինի համար կինոյի ձևանան, որ մի քիչ ավելի հին շունչ կգա ու որակի ընկները այդքան կարևորություն չի տա։ Ձեզ մեծ շատերի համար ինքը իրականում լավն է, շատ ուսերը սպիտակ էտ երաշխության հետ էր համադրումը ահավոր ազով է, երևի խորդ կտայի ավելի այն կյանքի ընթացքը որ կա, որտեղ որ երաշխությունը փոխվում ավո կադրերը, որ անընդհատ ինչ-որ կրկնվող կադրեր են, ավելի շատ դրա վրա աշխատեք, ու այդ ավելի ինչ-որ մեծ պրոյեկտի վերածեք, իսկ հիմա ավելի մեջներից իմ համար ամենաստացածն է դեր, ու ինքը ավելի մեծ ինչ-որ բան կարա դառնա, էլի, համար ավելի սենց էֆեկտիվ էր աշխատում, ինքը ընդհանուր կադրերը շատ ցին էին, երաշխության հետ ավելի լավ էր դիմում։ Երկու հարց ունեմ, հասկանալ որից սկսեմ, Կուզնեկը որ տեսել է, ինչ է ասել։ Ասած ինձ են տվել, վերջին հնչյունների պահածույց են տվել, ինքը հավանեց, ասաց վեց սյուժեի վրա պիտի աշխատես, մի սկզբից պետք է ունենաս գաղափարը, նոր սկսած աշխատել, կադրերը շատ հավանեց, բայց այդ երկրորդ տարածքից դու ես դարձել որտեղ, դու ասում ես նկարել եք սիրուն կադրեր, կարո՞ղ ես ասել որոնք են այդ քո ասած սիրուն կադրերը։ Դասախոսներից ոչինչ չեմ տվել։ Դու։ Չգիտեմ, բոլորն հիմա այս պահին իմ համար լավն է։ Չէ, լավ է, բոլորը ամենասիրուն է, այդ նորմալ է, իսկ եթե մի քիչ ավելի սառնատես։ Այդ համալիքի շփելու բանն է իմ համար շատ լավ։ Լույսերը չգիտեմ, ավարտական աշխատանքա։ կարելի կուհած, ինչ
ուշադրել կարելի է, ասես ինչ որ էպիզոդ ինչ որ բան, մեկ էլ բառնակ դու ինչ կողնոց։ Ընդհանրապես իդեան այդ թատրոնից է։ Ես շատ միշտ սիրել եմ թատրոն հաճախել, եղել են այդ ռիտուալը, ու տենց ինքը սկզբնականում եղել է ուղղակի հետազոտական աշխատանք, այսինքն ես սկսել եմ հետազոտել Հայաստանի թատրոնը որտեղից է եկել, որ սկսել եմ այդ զոհաբերության ռիտուալներից, հետո ինքը ոնց է տարիների ընթացքում, մինչև այսօր մի խոսքով ու այդտեղից ուղղակի այդ միտքը այդ ամեն ինչը նկարելու, փորձելու ցույցալ այսօր ինչ կատարվում, ու իսկ Էփրոն դիշտացած այդ շատ ինչ-որ քննարկումների առթել, որտեղ Էփրոն բացի գոքնոցից նաև թատրոնի տերմինալոգիա նշանակում է հանդիսատեսի ու բեմի արանքում ընկած հատվածը, ու իմաստնանալ, որ այսինքն ֆիլմը ոնցոր բեմի առջևից նայում է դեպի հանդիսատեսին, ուզում է հասկանալ հանդիսատեսը ինչ է, բայց հա ինքը շատ հաճախ իրեն չփոթում են գոքնոցի հետ, ու ու առաջին հնադատությունից մեկ են փոքր թատրոնի են հատվածում, որ սև է, այդ մասի վրա է եղել, որ շատ այլ է կրա։ Իսկ մասը շտեմ ինքը ինչ-որ սթայլի հետ կապված բան է իր մեջ կա, ես փորձում եմ իր մեջ բանալ ոչ օգտագործել, ուղղակի մենք այդ պահը դրեմ, որտեղ ուզում եմ այդ խոսքը շատ սենց ընդգծեի, հա, ու տենց իրեն սև եմ փողել, չգիտեմ, հիրիական մոտս դիլեմա է այդ պահը դնեմ, ինչ-որ կադր, թե չէ։ Որպես հետազոտություն կցենք ամեր տեսնել այուշուկ լսել նորիքը, ու ես ինչ-որ չտեսամ, ուղիր ես չտեսամ։ Հա, նորիտ ասելով, այսինքն մեր այսօրվա թատրոնում, թատրոնը որպես ռիտուալն է այլ, որսը որպես ժամանց կամ, ու նաև ինքը որպես հետազոտություն, այսինքն նոր թիզ չի առաջարկում, ավելի շատ ուղղակի observe-ը անում, թե ինչը կատարվում։ Շնորհակալություն եմ, հենց միկրոֆոնը բարձրացրեցի հարցներ։ Միգուցե ես սարերից նոր եմ իշերի, բայց ես անգլերեն բադ եմ տիրապետում։ Չեմ հասկանում, ինչի անգլերեն խոսած, հայերեն խոսածը ֆիլմերը կային անգլերեն, հասկացա արդեն ամերիկյան, ես օքեյ հասկացա, բայց ֆիլմի մի մասը կոնկրետ բան եմ խոսում, այն աղջիկը նստած ու երևի մենակ ես չեմ, որ չեմ հասկացել, եթե մենակ ես եմ, սուսուփուս մա դուրս գա, կարող ես ուղի քանի հոգեերը, ես չեմ նայում հետ, հա այդ պրոսը որ մո պետք է էլի էլի։ Անբարմա ես իրեն ավելացնում եմ։ Շարունակելով միտքը, ես որպես անգլերեն մասնակից կուզենայի, որ դուք որպես հայ, մաքուր հայերենով խոսեիք, observe եւ այլ սովորեք հայերեն խոսել, եղա՞վ։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես Մարիանա Մովսեսյանն եմ, ավարտել եմ Հակոբ Կոջան կրթահամալիրը, երգում եմ, նկարում եմ ու այս տարի ընդունվում եմ Սլավական համալսարանի կինոյի և հեռուստատեսության ռեժիսոր բաժինը,
մասնակցում եմ կինոփառատոնի 1 կադր 1 րոպե անվանակարգին քույրիկիս հետ, իսկ այս ֆիլմը պատրաստ եղավ այդ հայտերը ընդունումից հետո, դրա համար չեմ ուղարկել, բայց մեծ հաճույքով կուղարկի կինոփառատոնի։ Ուղղակի չեմ շեշտել ռեժիսոր, որովհետև ես քանով ռեժիսոր չեմ, մտածեցի ավելի ճիշտ կլինի գրել սցենարի հեղինակ, որովհետև չեմ համարում ձեզ ռեժիսորը, ես իմ աղումն առաջին աշխատանքն եմ, ու չհաշված եք մի րոպե հասցնի։ Բարև, մերսի շատ դուք ունի համար, իրականում շատ սիրուն էր ֆիլմը, երևի մի հատ բնության որոշակի կադրեր կային, շատ կարճ, ուզում եմ հասկանամ դուք դենց ուզում էի ցույց տալ բնության կապը կյանքի հետ, թե ուղղակի եւ ընդհանուր ատմոսֆերան ցուցելու համար էին այդ կադրերը։ Իրականում ցենց առաջին կադրերը բնության որ կային, ես պատկերացեցի, որ ֆիլմը պետք է սկսեմ ուղղակի ինչ որ սկիզբ պետք ունենա ֆիլմը, դրա համար մտածեցի այդ կադրերով սկսեմ, իսկ կոնկրետ մեջտեղում որ կար, ճիշտ ասած դա Պերիպիվկա էր, քանի որ մենք մի քիչ սխալ էինք հաշվարկել ու մի կադր չէինք նկարել, դրա համար չկպավ մոնտաժանելուց, ուզած-չուզած դրեցինք այդ կադրերը։ Երևի այդ մեջտեղի հատվածը մի քիչ զգացում եք, բայց ինձ ընդհանուր ավելի գեղեցիկ է դարձնում, էլի։ Մեկ էլ վերջին համար, որովհետև հիմնականում որ ասենք կինոյի ֆիլմի վերնագիրը ես կշարունակեմ, վերջը որ այդ ոնց որ ընկավ, ես ասում եմ, որ մի հատ ուրիշ ձեռք կգա, դուք վերցնի է, որ հիմնականի մասը կներկայացնի, որ շարունակվում է, էլի, այդ հիմնական պատմությունը։ Չգիտեմ, այդ էլ ուզում հասկանի, որ այդպես մնացու թերերը գրվեց, իմ համար կարող ամենակ ես էի, բայց գնահատում էի, որ մյուս ձեռք ներկա ու գնա, որ այդ հիմնական միտքը մինչև վերջ արտահայտել էլի։ Հա, ես քիչ երկար մնաց, ես ենց ասում էր, որ մնաց, մի սկզատը վերցի, բայց անցել չվերցրեց, մի տեսակ կոտրում էր ու միս հետ իրականիքում, իրությը մենակ հիմար է։ Մերսի կարծիքի համար, ասեմ, որ մտածել եմ այդ ուղությամբ, բայց եկա վերջում այն եզրահանգման, որ ինձ թվաց, որ ես շատ արդեն ոնց որ կծանեմ, կդնեմ վերանը, այսինքն ես ասում եմ, որ արդեն մարդկանց իմաստը հասկանալի կլինեն, ինձ ասել են էլի, որ կարելի կներ, ու ես մտածեցի, որ սենց ավելի ճիշտ կլինի, բայց շատ շնորհակալ եմ կարծիքի համար։ Հայաստանի ամերիկյան համալսարանից ներկուս եւ մեր ֆիլմատադրության դասի համար ստացած պետք է ֆիլմ պատրաստեն որպես վերջնական աշխատանք, ու այսինքն մեր վերջնական աշխատանքի ֆիլմեր։ Հաղց չի ուղակի կուղակտուրիք բան, այդ մազակալ է, որ անդհատ ձերքին էր, կադրերկային, որ ձերքին էր, կադրերկային ձերքին չէ, ուզում մետակային ուշագիտչին դարձնեք կրծ բանային, որովհետև իմ նրամբզիկներում այդ մարդիկ վերվել են մեր կոնկրետներից, ահա որին վերվայնանում, մեկ էլ մի հատ բայիցել է վերվայնանում, վերջում տիտրերը որ դրել էիք, տիտրերը որ դրել էիք, մեկը պետք է կարթա, հետաքրքիրը, պետք է արագ է, որ չես ասում։ Մազական է իրականում դրված էր, հետո տեսարան կար ինքը համարում մազականը, եվ որ սերտ դեպրեսիան գալիս է, ինքը նայում է, սկսում է կատարել մի շարժումներ, ինչ որ դեպրեսիան է անում, ունդեղ տեսարան կար, որ ինքը ոնց է հանում, սկսում է իրոնք կոչը քանդել ու մազերը հավաքել, բայց քանի որ իմ ֆիլմը երաշխության վրա է հիմնված, այդ մուսոր պրոբլեմի առաջ է ստանգնացրեց, ու դարձավ, որ ես այդ կադրը հանեցի, թողնելով հանդիսատեսի միջին, ոնց որ իրանք ինչ որ ձեռք կարողանան հասկանան, որ դա այդ պրոցես է եղել, բայց հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Ոչ, եթե նույնիսկ այդ կադրը լիներ, տեսաններ կա, որ այդ մազական ուղղակի իրականի չի, ուրեմն պիտի անընդհատ լիներ։ Տեսաններ կա, որ իրականի չի, եթե ես խթի չունեմ է, որ հանում դուրմանում, եթե այդ կադրը չկա, երևում ա, որ պիտի լինի։
Ուղղակի եթե այդպես էլ որոշված, ուրեմն պիտի ամբողջ ֆիլմի ընթացքում ձեռքի լիներ ռիշխանները։ Ես չէի նկատել, միանգամ էլ ուշադրություն եմ այդ հատվածը, որտեղ մի հիշելը պետքա որ, բայց կնայեմ անպայման, որ տեսնեմ ինձ։ Շնորհակալություն շատ։ Բարի օր բոլորին, ես Արփին Շահինյան, Հայաստանի ամերիկյան համալսարանում եմ սովորում։ Այս ֆիլմը մենք ոնց որ անցել էինք ֆիլմարտադրության դաս, ստենց իրան որպես վերջական աշխատանք պետք է ներկայացնեինք։ Այդ հիմնական պատճառն է նրա, որ ֆիլմը անգլերենով է ու կներեք բոլորի ձեռքերը անգլերեն չեն հասկանում, որտեղ եթե լեզու չեք հասկանում, մի քիչ կարող ընդհանրի իմաստը երևի այդքան ձեզ փոխանցած չլինի։ Բայց ֆիլմը վերջնական տարբերակը չի, ես էլ իր վրա աշխատանքներ եմ տանում էդիտիվի առումով, ու ուրախ կլինեմ, որ կարծիքներ ասեք, որ ինձ օգնի իրան վերջնական արդյունքին հասնել։ Ուզում էի մանայի հատուկ էր արված, որ ծայինը չեր հիսկում, իր ալուշկություններ բարձը, թե չէ, եթե չէ այդ արյա ուղել, եթե մանավան որ պետք աշխատել, որտեղ ծայինը ընդհանրապես չի հիսկում։ Ու երկրորդ բանը, եթե ֆիլմի հետ կապված ինչ-որ բաններ կան, կարելի է ուղղակի հայերեն ենթագրեր ավելացնել, այնպես որ խնդիրները կլուծվեն, արդյունքը չի դրքի, ամեն շարքում։ Հա, հենց այդ խնդիրը, որ ոնց որ բաները ընդհանրապես չկային, ու մենք որ իմացանք արդեն իսկ ուշել էլի, ոնց որ ես հայերեն ծիտրերն ավելացնեի, ու ավելի աշխատեի նոր ուղարկեի սրան, այդ հիմնական պատճառն է, որ հայերեն ծիտրերը չկային, իսկ ձայնի առումով պլանավորված էր, որ ես չէի խոսային, ձայնը չէր լինի, բայց քանի որ էլի չէի հասել, ես էի դրել, իսկ ես ինձ ասում եմ, որ մարդկանց մանին ձայնից զզում եմ, դրանով մի քիչ կամացել, որ շատ լավ չի լինի։ Բայց չի հասկացում, չէ՞, դու ուզում ասում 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 Ես մի հարցում եմ, որտեղ Ամերիկյան համալսարանի աշխատանքը անգլերենով է լինում, ըստ քեզ անգլերեն լեզուն իր հնչողականությամբ իր ֆոնետիկայով ավելի կինոմեղեդային է, քան հայերենը։ Այդպես հարցում եմ, ասած եք ասում։ Երևի կապունի, թե ընդհանուր ֆիլմի ինչի մասին է, ոնց ավելի հայերեն համապատասխան կլինի այդ ֆիլմին, թե անգլերենը։ Իմ համար ավելի հնչեղիտ կամ ֆիլմի համար ավելի համապատասխան երևի հայերենն ավելի սիրուն է հնչում, բայց այս դեպքում, քանի որ երաժշտություն կար ու երաժշտությունը բարեր ունեին, ու իմ գրած բարերը երաժշտության բարեր սերտ կապված էին, ես արդեն իսկ ոնց որ ավելի հակված էի անգլերենով անեի, որ իրանք ավելի ոնց որ հետո մենք լեզվի ոնց որ փոփոխություն չլիներ, էլի հայերենից անգլերեն, դրա համար ոնց որ հիմնականում անգլերեն գնաց ամբողջ ֆիլմը։ Երևս մի հարց, ես քեզ ինչը կարող է պատճառը լինել, որ ես մեկը տեղ-տեղ կադրային ու վիզուալ համագինների ժամանակ, ասպես ասեմ, միստիկ, կլիպի տպավորությունը, տեսահոլովակի տպավորությունը թողնում է, ոչ թե ֆիլմը միստիկ տեսահոլովակի։ Երևի բարերը կապված կլինեն, որովհետև եթե բարերը ավելի լավ լսեին, հենց հիմնական այս ասած պատմությունը բարերի մեջ է, այսինքն եթե բարերը լսում ես, հասկանում ես, արդեն հասկանում ես, ինչի համար են այս տիպի կադրեր գնում, բայց եթե բարերը լավ չես հասկանում, քեզ թվում անգամ ինքը ինչ-որ բաներ է անում, գործողություններ, որ այդքան այլ հասկանալի չի համար, բայց միաժամանակ, քանի որ ես ավելի շատ ոգեշնչված էի երաժշտությամբ, հենց այդ կարա ասացին, որ ես այդքան չէի ուզում առանցին ֆիլմ պատմություն ներկայացնեի, այլ ներկայացնեի իմ զգացմունքները այս երաժշտությունը լսելիս, թե իմ հետ ինչ ա կատարվում, այդ ամեն ինչ ուղղակի վիժուալ ներկայացնեի ֆիլմի տեսքով, հենց այդ պատճառով ինքը ավելի մյուզիկ կլիպի անման, քան սա ինչ-որ կոնկրետ պատմության։ Բայց համաձայն եմ դրա հետ, ու եթե անգից չէի ուզում, որ այդքան այդպես լիներ, բայց այնպես ասեց։ Երկու նկատառում ուղղակի հետաքրքրում եմ լսել ձեր ռեպլիկայի կոմենտը։ Ձեր գործընկերուհին նախորդ աշխատանքի համար ասեց, որ իմ ֆիլմը հիմնված է երգի վրա, իսկ հիմա ավելի շատ դա ձեր ֆիլմին է վերաբերվում, այսպես կլիպային հետ զգացողությունը դա այն է, դա ասեմ։
Հա, համաձայն եմ։ Ինքը շատ-շատ ավելի երաշխության մասին է, քան հենց կոնկրետ ֆիլմի, եթե հանկարծ ես այդպես ուզում էի հենց լինել ինքը, բայց համաձայն եմ, ֆիլմի առումով հաջորդ աշխատանքները ավելի պլանավորում եմ այնպես լինի, որ կոնկրետ ինչ-որ պատմության վրա հիմնված լինի, քան հենց երաշխության։ Մեկ էլ երկրորդ ավելի գլոբալ նկատառում եմ ցույց տալ, ասեմ, քան որ դուք ստացիք ձեր ներկայանալը այդպես արդարանալուց, որ անգլերեն այն չի անգլերեն, բայց մի դիտարկում հայտեմ, նաև որ դիսկուրսը ծավալվեց, նույն ժամանակին, որ ես ինքս էլ անմիի ֆիլմ էր, ես նախատում եմ անել հայերեն, տրերը անգլերեն, այլ միջազգային փառատոներ համար եւ այլն, բայց այդ մի բան հասկանում խոսքի ծավալված չէ, դժվար բաց է, դա քննարկում ծավալված, ես օրինակ իմ սերնդի որ նայում ազերբայջանի այն չէ բան, այսինքն իմ մոտ այնպես բաներ առաջացան, այդ հին կարճի վերահսկատեսային, որ կային սովետական կամ ռուսերեն էին, կամ նույնիսկ հայերեն, որ խոսում են գրերը, այդ կլորացված այդ հայերեն նշանով, հա, ինչու՞ ես մեկը ես պիտի իմ լեզվով տեսնեմ, հա, ֆիլմը իրավունքն է, ասեմ դա խնդրի չի, ու լեզվատվության ու սերնդի հարցը։ Իմ դեպքում ուղղակի ես ասում եմ խնդիրը այնքանով, որ ինքը հիմնական կադրերի հերթականությունը այդքան պատմության վրա հիմնված չի, դրա համար պետք է խոսքերը դուսս հասկանաս, որ հասկանաս թե ինչ ակադրում ու ինչի համար է նկարված ես։ Դրա համար մի քիչ կարող ան հասկանալի լինի առանց բարելացում։ Ամեն ինչը տեղը տեղից, մի ազկադը չկար, որ ավելով լինե, որը շատ իմաստում է, որ ուսումի ձերքի գործ լինե։ Մի քանի անգամ փողոցային սթրիթ արտ, փողոցային արվեստը ցուցաբերելով, օդերի երազները, ամուրջները պարտածես, բայց դու իրականում ճիշտ եմեցի, որ այդ երազները, այդ ամուրջները, որ իրականում դրանք աղճատված են, աղավաղված են, սիրահաների այգու ցուցադրելով այդ հուդայի ծառը, հուդայի ծառը մոտել, հուդայի ծառը ցուցալով, չնայած այդ երազները, բայց դու այդ մաքրու անարացել եք այդ գերեզմության մոտ, ցույց տվեց իրականը, որ դա սեր չի, դա աղճատված է, ընդունքիլան մատնիկ տարա, որ կարելով ցույց ես տալու, այն հետ է գնալով, որ դա չի իրական սերը, իրական, իրականը ցույց ես տալու, իրականը բտուկ ունի իսկապես, ծարը արմատի տարտ ավտիկ ասացին, ոչ թե իրան սերը ցուցադրեն, այդ սերը պետք է, այն որ դու հատ հետ եք էլ գնում հասիկաների վրան մսած, կամ թեքս պախտով, էխտով ջրում է մատլերով, ցույց տալու։ Իրականում ես ասնագետ չեմ, բայց կարծում եմ ֆիլմի ռեզոլյուցիոնը հենց դրա միջով որ առանց բառեր պետք է ֆիլմը հասանան, ընդդեմից համար դիներներին անելեմ ես անելեմ, որ չեմ տիրապետում լեզուներին, դա կարծա կարծումի ձեր ֆիլմը հասանելի է, ինչ Ես ունեմ հեջան Հոսովեսկան մողթեր թումանց, որսեմ նումոսսը, ես տրեր սրջեմ, նկարիկ եմ ասնեք գիտության, բիրմը միտը շատ պաղոցում է, բայց միշտ չէի նկարում տեխնիկա չունենալու պատճառով դերասաններ տարած մի խոսքով, բայց երբ եք այս փառատոնի բացման օրը, մոտս ինչ-որ շատ մեծ, ոչ ասեմ ցանկություն, այլ շատ մեծ պարտավորվածություն զգացի, գոնե այս փուլում իմ առաջ խնդիր դնել ու գոնե մոտ երկու օրվա մեջ ընդանուր մոտավոր ստանալ են պատկերը, ինչը որ ուզում էի։ Սա մի մասն է իմ
մտքի ու մինիմալ պայմաններով չունենք ոչ ոքը դուրը բացելու կամ մի խոսքով, բայց փորձեցի ընդամուր բերեկը իրար հետ, դե ուսում սա իմ համար ապտանքին կլինի, հետո իրան ավելի ամուր ու լավը փոխել մերել իսկանը։ Միատ շոնչ կանշեք ավելի հանգիստ ձեզ զգաք, հա, որոտը շատ լիով չաղաց եմ տարել, դուք իսկապես տղամարդկանց էր քանով չեք սիրում։ Այստեղ պես չկա նման մեսի չկե ինչ-որ պատ, այստեղ ընդհակառակը, ամբողջը այն է, այն հարցը, թե ինչքան են երկու մասերը, այդքան իրար նմանը, նույնը փոշտ են նման ու այդքան տարբեր ֆորմաների մեջ, օրինակ ծառը ու ստվերը։ Ես ուշադիր նայում եմ, դրամատ է ինքը ծառը, բայց ուրիշ ֆորմայի մեջ ուրիշ տեսքով արդեն։ Եթե ասում եք են ընկույզի ու ես կատակը լուրջ վերաբերում, ինչի՞ս տարբերում է։ Ուզում եմ ասել, որ այս ավերշացումն է, թե ինչքան է սիրում իրանց տարբերությունները, շատ-շատ սիրում, ու ինչքան ոչ, ինչպես ասում, իմ մոտ հիմա հենց այդ հարցերն է։ Լավ, ասեք կոնկրետ որպես հարցս վերաբերում, որ դուք տպավորություն եք, հա, որ դուք ծառում եք տղամարդկանց հաճախամիությունը։ Ես հասկանում, դրան կարելի է այն կողմից էլ նայել, որ կինը այնտեղ այնքան մնաց, որ սա 20 հոգի հասցրեցին գնալ գա։ Իրականում այդ մասը, եթե ես շատ-շատ տերասան մեջ ունենայի, պիտի լիներ երկու դուր ու այդ տղամարդկանց դուրը շատ կանայք են մտնում հենց, այսինքն… Հասորը թաքրելած իմաստը կար, որը չեք հասի։ Բաս չէ, որ դու ես արլեմ ճիշերը… Այդ դեպքում լղեք ուրիշած, կանայք ինչ գործում է ունեն դեր մտնային։ Արդեն ուրիշ բան բատը չեմ ուզում բացեմ, հետո երբ որ կարողանամ արդեն… Ուրը սպասենք, հա, վերջնականին, ցանկացած դեպքում համարձակության համար բրավո։ Նախ եմ առաջարկում, որ երկու ընթացքում կարողացել ես այդքան համբերություն ստանալ, հարացը ասեմ, որ իր սկզբունքով ինտելեկտուալիզմ, եթե որ արտաքին և ներքին ձևերը, կերպերը միանման են լինում, այսինքն թեմի և բան ցուցեսալի, թեմի և տղամարդկանց, ինչ է բերնակի հետ է սկայ, ցուցեսալի կադրի երկա տերով, բայց ես մի խնդրի, որ տեղերկա որոշ կատեր երկարացիտման պատճառով ձեր տեսիքիտ մակարդակում ամեն, կորսում է իրավ ժառավիսական կշիրը, որովհետև արդեն ինքը դադարում ամեն նշանային գործողություն։ Ունակ ինչպես ծուցեսալի ժամանակի զգացողություն մի շաշվիար, որ մի լիվարկյան անգամ արվեսնի մեջ կարող է ձարձասնել, եթե մի լիվարկյան անգամ շատ է լինում։ Այսինքն հաշվիր, եթե ես մի լիվարկյան ավել հեղավես կավերը, ինքը նույն ազդեցությունը կունենա, ինչ
ասեմ, ինչ շնորհակալություն ասել կամ բարտաբան եմ, ինչ շտիսք մտածային թագեմ, առանձին առաջին քայլերը, առանձին սահմանափակ հա, բան բարձրացնել է կարել, բայց ոչ հանդիսապես էսթետիկ առումով ինտերեսած ամենահետաքրքիր բաներից է նպատակը դասականությունը։ Դասաճանություն։ Շնորհավորում եմ Նյուրքյան, ես հող եմ ծանոթ աշխատանքներին, դալանին Վասես Քոչուսյանը։ Յոթե ինստիտուտում համատեղում ոչ մեծի պարտակարգ ֆիլմ է։ Իսկ մի համար զարմանալի չէ, որ երկու օրում ես սուր ծակով, այսօրվա իրական կյանքին համար, ոչ հասկացա դեմին, դեմին իսկական է։ Feministական չէ։ Չէ, ասել feminin, այսինքն կանացի։ Դե կանացի, feminin աշխարհին Ունենք ուրիշ մեկնաբանություններ, մտադրումներ կամ հարցեր։ Չունենք, եկեք ծավալենք։